Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրված Բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածու Աշոտ Հայրապետյանի կենսագրությունը։ Աշոտ Սերոժայի Հայրապետյանը ծնվել է 1973 թվականի ապրիլի 29-ին Երևան քաղաքում։ 1979-ից 89 թվականներին սովորել է Երևանի թիվ 20 Ձերժինսկու անվան միջնակարգ դպրոցում։ 1980-ից 94 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետում, որն ավարտելով ստացել է իրավաբանի որակավորում։ 1998-ից 2000 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի մագիստրատուրայում և ստացել է միջազգայնագետի որակավորում մագիստրոսի աստիճան։ 2010 թվականին շնորհվել է իրավաբանական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան։ 2012 թվականին շնորհվել է դոցենտի գիտական կոչում։ 2023 թվականին շնորհվել է իրավաբանական գիտությունների դոկտորի գիտական աստիճան։ 1995-ից 2000 թվականներին աշխատել են Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ներման, քաղաքացիության, պարգևների և կոչումների վարչությունում որպես առաջատար մասնագետ։ 2000-ից 2004 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսական ակադեմիայի իրավունքի հիմունքների և արդյունաբերության կառավարման ամբիոնում որպես դասախոս։ 2004-ից 2016 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության իրավաբանական ինստիտուտ ՊՈԱԿ-ի տնօրեն։ 16-ից 21 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության իրավական կրթության և վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՈԱԿ-ի տնօրեն։ 2021-ից 2022 թվականներին եղել է ՀՀ Արդարադատության ակադեմիայի պրոռեկտոր։ 2023 թվականից մինչ օրս հանդիսանում է Եվրասիա միջազգային համալսարանի իրավագիտության ամբիոնի պրոֆեսոր։ 2024 թվականից մինչ օրս աշխատում է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում, նախ որպես հասարակագիտության ամբիոնի դասախոս, այնուհետև ռեկտորի աշխատակազմի ղեկավար, իսկ ներկայումս հանդիսանում է հասարակագիտության ամբիոնի վարիչի ժամանակավոր պաշտոնակատար։ 2023 թվականից առ այսօր հանդիսանում է Եվրոպայի խորհրդի փորձագետ։ 2005-ից 2016 թվականներին եղել է ՀՀ Արդարադատության նախարարության իրավաբանական ինստիտուտ ՊՈԱԿ-ի գիտական խորհրդի նախագահ։ 2016-ից 21 թվականներին եղել է ՀՀ Արդարադատության նախարարության իրավական գիտության և վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՈԱԿ-ի գիտական խորհրդի նախագահ։ 2019-ից 21 թվականներին եղել է Արդարադատություն գիտական հանդեսի գլխավոր խմբագիր։ 2012-ից 2024 թվականներին եղել է Գավառի պետական համալսարանի հումանիտար մասնագիտությունների իրավաբանական բաժնի ավարտական քննական հանձնաժողովի նախագահ։ 2016-ից 19 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության պետական կառավարման ակադեմիայի մասնագիտական խորհրդի անդամ։ 2021-ից 22 թվականներին եղել է ՀՀ Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի և իրավունքի ինստիտուտի մասնագիտական խորհրդի անդամ։ 2023 թվականից առ այսօր հանդիսանում է Հայ-ռուսական համալսարանի մասնագիտական խորհրդի անդամ։ 2024-ից 25 թվականներին եղել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտորատի անդամ, 2025 թվականից Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գիտական խորհրդի անդամ։ Ավելի քան 40 գիտական հոդվածների, 3 մենագրության և ուսումնական ձեռնարկի հեղինակ է։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։